Ողջույն։ Ուրախաց եք, Ժողովուրդ ջան, Հայաստանի կառավարությունը հատուկ ձեզ համար 45 միլիոն եվրո է ծախսել։ Դուք ժողովուրդ ունեք դեսպանատան ձեր սեփական շենքերը Փարիզում ու Լոնդոնում։ Գուցե մտածեք, թե ձեզ ինչ, ինչու է ձեզ համար որ, բայց իհարկե սխալված կլինեք, որովհետև համաձայն ԿՊԱ-ական կառավարության տրամաբանության պետք է ժողովուրդը պահանջի, որ դեսպանը գերթանկարժեք շենքում նստի, այնպես ինչպես պետք է պահանջի ժողովուրդը, որ Պաշտոնյան բարձր աշխատավարձ ու պարգևաճար ստանա, դատախազն ու դատավորը բարձր աշխատավարձ ստանան, չէ՞ որ նրանք ժողովրդին են դատում։ Կառավարության լրատվականը հայտնում է, որ Փարիզ այցելած Նիկոլ Փաշինյանը այցելել է Հայաստանի Հանրապետության դեսպանատան նոր շենք։ Այդ շենքը հարկատուների գրպանին արժեցել է 23 միլիոն եվրո։ Մենք Փարիզում ունեինք դեսպանատան շենք, որը թեև մեր սեփականությունը չէր, բայց անհատույց, այսինքն ձրի տնորինում էր Հայաստանը, ու ներկայանալի շենք էր։ Սրանք ասեցին, չէ, մեզ ձրի պետք չէ, մենք ինքնիշխան ենք, ու գնեցին Ֆրանսիայի 5-րդ Հանրապետության 3-րդ նախագահի տունը։ Հուլիս ամսին էլ Լոնդոնում Նիկոլն այցելեց Հայաստանի դեսպանատան նոր շենք ու հպարտ գրեց, որ այն գտնվում է քաղաքի ամենակենտրոնում, 22 միլիոն դոլար էլ դա էր արժեցել։ Նայում ես սրանց ծախսերն ու մտածում, լավ դրա վախտն էր, սաղ նորմալ էր մնում էր դեսպանատան շենքը, անգամ եթե ուզում էիր առնել, պարտադիր որ դա լիներ գերթանկարժեք։ Դու արդյոք այն ֆինանսական ռեսուրս ունեցող երկիրն ես, որ կարող ես քեզ թույլ տալ նման թանկարժեք շենքեր։ Գիտես քո երկրում քանի հազար մարդ կա, որ ուտելու բան առնելիս 10 հատ խանութ ա մտնում ուսումնասիրում, թե որտեղ է մի 10-20 դրամ ավելի էժան ու այդտեղից ա առնում։ Իսկ դու այդ քաղաքացու փողերը մսխում ես։ Դու արտակին պարտք ես վերցնում ու ծախսում ես անիմաստ բաների վրա։ Պետք է Հայաստանը հավուր պատշաճի ներկայանա։ Է, հավուր պատշաճը էտ ա։ 75-ամյա միայնակ թոշակառու Արաքսիա տատիկի տանը 2 տարի գազ չկա, անջատել են, որովհետև փող չունի գազ մուծելու։ Հոսանքը միացնում է ամեն օր 40 րոպե, հաշվարկելա, թե ինչքան պետք ա միացնի հոսանքը, որ կարողանա վճարել իր թոշակով, որ դա էլ չանջատեն, քո տված թոշակով։ Ուսուցչուհին բողոքում է, որ ունենալով բարձագույն կրթություն, ընդամենը 80,000 դրամ աշխատավարձ է ստանում, այնինչ դու խոստացել էիր 4 թե 500,000 դրամ։ Քո գյուղացին հողը չի մշակում, որովհետև սերմի, ջրի ու հողի հարկի փողը չունի։ Այդ մի դեսպանատան շենքի գումարին դու սաղ երկիրը սերմացով ոռոգման ջրով կապահովեիր։ Տղեն բանակից զանգել, ասում է՝ տակ շորեր ուղարկեք, բայց ֆորմայից գույնին որ չնկատեն, չվերցնեն։ Ցուրտ է։ Զինվորին կառավարությունը տակ շոր չի տալիս, փող չունի, բայց շքեղ շենք ա առնում, որ մի ԿՊԱ-ական դեսպան 5 աստղանի կեցավայր ունենա։ Հիմա մեզ պետք ա համոզեք, որ այդ ծախսերը, որ անում եք, առաջնահերթ է։ Ձեր պադավատներն առաջնահերթ են, ձեր շոուներն առաջնահերթ են, ձեր թանկարժեք ճանապարհորդություններն առաջնահերթ են։ Այն որ թռչում եք ԱՄՆ, այնտեղից Բելգիա, այնտեղից Լեհաստան, այնտեղից Փարիզ, դա երկրի համար առաջնահերթություն է։ Ասում ես, վաղը պատերազմ կարող է լինել, բանակդ բարեփոխել ես, համալրել ես, երկիր եք տարել պարտության, տարբեր հաշվարկներով մինչև 5 միլիարդ դոլարի զենք վարի եք տվել, Ադրբեջանը մեռավ զինվելով, դու ինչ ես արել։ Լուսանկարներ էին ուղարկել Հայաստանի ու Ադրբեջանի դիրքերից, իրարից 200 մետր հեռավորություն էլ չկար, ամաչեցի դրանք հրապարակել։ Ադրբեջանի դիրքերը նորմալ կացարաններով, մերը 3 հատ ժեշտ իրար միացրած հոլիկ էր ու ցելոֆոնը որպես դուռ։ Ասում եք, ամաչում ենք, որ մենք չունենք մեր սեփական դեսպանատան շենքը։ Դու դրանից մի ամաչիր, այլ ամաչիր, որ այն վիճակում ես, որ այն երկրները, որոնցում դու 23 միլիոն եվրոով մի հատ շենք ես առնում, իրենք քեզ հումանիտար օգնություն են ուղարկում, համարելով, որ վիճակը ծանր է։ Դիվանագիտությունը ախար շենքը չէ, դեսպանատան համար 5 հարկանի շենք է առնում մի երկրում, որտեղ ամեն ինչ պրավալ են տվել, օրինակ նույն Մեծ Բրիտանիայում։ Պետական բյուջեից հազարավոր դոլարներ են ծախսել, գնացել են Փարիզ, Նիկոլը Ամերիկայից վերադառնալուց անմիջապես հետո, Արարատը Վարշավայից մի անգամից գնացել են տեղ, իբր տեսեք ժողովուրդ, այնքան ծանրաբեռնված ենք, որ տեղից տեղ ենք թռչում, չենք հասցնում դաժե Հայաստան գանք։ Փարիզում են հավաքվել բազմաթիվ երկրների ղեկավարներ, նախարարներ հիմա։
ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի են գնացել։ 50 երկիր այդ կազմակերպության անդամ է։ Դուք գնացել եք մի երկրից, որտեղ ըստ ձեզ հեսա-հեսա պատերազմ է լինում։ Ու ի՞նչ է կարել։ Հաղորդագրություն են տարածել։ Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Տոգոյի արտաքին գործերի, աֆրիկյան ինտեգրացիայի եւ Սփյուռքի նախարարին ու քննարկել են ՏՏ կրթության ոլորտում համագործակցությունը եւ տարածաշրջանային հարցեր։ Աֆրիկյան երկիր է, գյուղատնտեսական ու հետն էլ հետամնաց։ Ինչ տարածաշրջանային կամ ՏՏ հարցեր քննարկել։ Նայում եմ Արարատ Միրզոյանի հաջորդ հանդիպումը։ Մավրիտանիայի արտգործնախարար, Աֆրիկյան համագործակցության եւ արտերկրում մավրիտանացիների նախարար։ Նրա հետ է հանդիպել։ Աֆրիկյան պետություն, որի բնակչությունը զբաղվում է քոչվոր անասնապահությամբ, բուծում են ոչխարներ, ուխտեր։ Ինչ ես քննարկել իրենց հետ։ Ես չեմ թերագնահատում եւ ոչ մի պետության, բայց այս նեղ մաջալին արտաքին գործոց նախարարը ուխտեր բուծող երկրի հետ ընդհանուր քննարկելու ինչ ունի։ Լավ ժողովուրդ, անլուրջ է։ Բա դու գնաս մի երկիր, որտեղ 50 պետության արտգործնախարար կա, ու նման հանդիպումներ ունենաս, ու համոզես, թե այցդ արդյունավետ է։ Գուրգենին խաշ էին հրավիրել։ Վերջում հարցրին. Հեն, համովեր, ասաց, չգիտեմ, ես մենակ թթու ծիծակերա։ Արարատին հարցնեն գագաթնաժողովը ո՞նց էր, պետք ասի ինչ իմանամ, ես մենակ մավրիտանացիներին եմ հանդիպել։ Վաղն էլ Նիկոլը Սիրուն տեսանյութ կհրապարակի, որ Տոգոյում մենք արդեն ունենք մեր դեսպանատան կավե շենքը ծղոտե տանիքով 20 միլիոն դոլար արժեքով։ Նիկոլենք գնացել են մասնակցելու ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հերթական գագաթնաժողովին։ Այդ 50 անդամ երկրների առնվազն մի մասը՝ Ալբանիան, Բելգիան, Բուլղարիան, Ռումինիան, Կանադան եւ այլն, Ադրբեջանի հետ կապեր, մի մասը ռազմավարական համագործակցություն ունեցող երկրներ են։ Փոխանակ նրանց հանդիպի, քննարկի, ասի դաշնակից եք նրանց հետ։ Մենք էլ նույն միության անդամ ենք։ Խնդրում եմ համոզեք գերիներին տա։ Խաղաղության պայմանագիրը արագացնի, համոզեք թող չսպառնա, համոզեք չհարցակվի եւ այլն, գնում է մենակ հյուրընկալ երկրի նախագահ ու վարչապետի հետ հանդիպում է ու գնում հեծանիվ քշելու։ Արարատ Միրզոյանը գոնե Տոգոյի ու Մավրիտանիայի հետ հանդիպել է։ Նիկոլը երկու օր Փարիզում է, կառավարության լրատվականը այլ հանդիպման մասին չի գրել, բացի Ֆրանսիայի նախագահից ու վարչապետից, ու հայտնել է, որ հեծանիվ է քշել Փարիզում 23 միլիոն դոլարանոց դեսպանատան շուրջ բոլորը։ Թանկարժեք ժամանակդ ինչի վրա ես դու ծախսում։ Եթե դու պետք է ոչինչ չանեիր, մենակ այդ գագաթնաժողովին մասնակցեիր, բայց ինչ ես երկու շուտ գնացել։ Զբոսաշրջության։ Օրինակ որոշ երկրների ղեկավարներ մենակ միջոցառմանորդ են գնացել։ Տղերք, կարողա՞ ձեզ այդ ոչ մեկ չի ուզում հանդիպել։ Կարողա՞ ձեզ մերժել են, ոնց որ օրինակ կանադացիները Ալենին։ Կամ ասենք հանդիպել ես որևէ երկրի, չնայած ինչ որևէ երկիր, մենակ Ֆրանսիայի ղեկավարին ես հանդիպել դեռ։ Ու բնականաբար հանդիպել ես, խնդրում ես, քանի որ քո երկրի հետ վատ հարաբերություններ չունի, ինչ հնարավոր է անի, որ քո խնդիրները կարողանաս թեթևացնել։ Գոնե մի մասը։ Մակրոնը ասում է, տեսնեմ ինչ կարող եմ անել։ Դու էլ քո հերթին արա։ Ու Ֆրանսիայի նախագահը, որին խնդրել ես միջնորդ լինի, տեսնում է, որ դու անհոգ քեզ համար հեծանիվ ես քշում, չնայած որ ճիշտ առիթ է ստեղծվել դիվանագիտական շփումներ ունենալու լիքը երկրների ներկայացուցիչների հետ։ Չի ասի, ես ինձ հիմարի տեղա դրել, ես իր խնդիրներով ինքե հեծանվով, բայց դու այսքան խնդրումների մեջ թաղված, հելնես գնաս ու հեծանիվ քշես։ Ժողովուրդ ջան, չի հասկացվում, սիրուն չի։ Ոնց որ երկրի ներսում ես դու քո խնդրումները մենակ ուրիշների ուսերին թողնում, այնպես էլ երկրից դուրս է, բայց հենց քո վարքն է խանգարում, որ այդ խնդրումները լուծեն։ Դու ես խանգարում։ Մի անգամ Վանաձոր այցելելիս ուղեկիցս մի կիսակառույց տուն ցույց տվեց, ասեց, այդ տան առաջին հարկում ապրում են, որոշել են երկրորդ հարկ գցել։ Նեղ էր տունը, անդամները շատ էին։ Տան հայրը ընկերներին խնդրում է, որ շատ ծախս չլինի, եկեք միասին շարենք երկրորդ հարկը։ 7-8 ընկեր հավաքվում, սկսում են երկրորդ հարկը շարել։ Պատմում է, թե օրվա երկրորդ կեսին մենք գործ ենք անում, տեսանք տան երկու տղերքը հակած կապած դուրս եկան, թե գնում ենք Երևան, երեկոյան համերգի։ Ոնց թե գնում ենք համերգի, ասում են։ Մենք գանք քո տունը շարենք, դու գնաս համերգի, թողնում ենք կիսատ ու գնում։
Մինչև հիմա այդ տունը կիսակառույց է։ Մարդը կենցաղում լիքը պրոբլեմներ է ունենում, որոնք այո պատահում է, որ միայնակ չի կարողանում հաղթարել, ու վստահաբար դիմում է իր ծանոթ բարեկամ մեկին, որն ունի ազդեցություն, փող, խնդրում է լուծել, օգնել, բայց որ այդ ազդեցիկ մարդը տեսնի, որ ինքը զբաղված է քո խնդիրներով, դու հելել քեզ համար հեծանիվ ես քշում, կասի քեզ հաջողություն, դու այն մտավոր վիճակում չես, որ գիտակցես քո խնդիրների աստիճանը։ Դա Նիկոլի հեծանիվն է Փարիզում, մեր խնդիրների ֆոնին։ Կարճ ասած, այս ամենը հազարերորդ անգամ ապացուցում են, որ դուք պետությունից էլ եք հեռու, պետականությունից էլ եք հեռու, դիվանագիտությունից էլ եք հեռու։ Դուք անգամ որ կայծակնային արագությամբ հարստանում եք, դուք փող աշխատելուց էլ եք հեռու։ Դուք ուղղակի վերցնում եք բյուջեում արդեն դրված ժողովրդի փողը։ Դուք դա չեք աշխատում, դուք դա վերցնում եք, խլում եք։ Դրա համար ձեզ ոչ մեկ լուրջ չի ընդունում, ոչ երկրից դուրս, ոչ երկրի ներսում։ Ձեր կարծիքով, որ դեռ իշխանության եք, ձեզ լուրջ են ընդունում, դրա համար եք իշխանության։ Իհարկե ոչ, դա անտարբերության արդյունք է, ոչ թե վստահության։ Դուք մնում եք իշխանության անտարբերության պատճառով, մարդկանց համար ուղղակի մեկ է, կա իշխանություն, թե չկա այդ իշխանությունը։